Հələ լավն է։ Այսօրվա վլոգը Ջուլիետա և Անահիտի ձեռքերում է։ Ես այսօր չկամ։ Արի, մենք ենք վարում այսօր վլոգ, Արտաշ։ Բարև բոլորին։ Արա ձեռը վերա։ Չելենջ։ Մենք պիտի երթանք խանութ ու իրար համար առնենք մեր սիրելի սնեքերը, խմիչքները ու всё։ Ո՞ւր ան Արտաշես, ահա։ Հա, այդ կամերան ես էլ չեմ կարում, շատ անկապ ա նկարում։ Ո՞ւր անես։ Մի մեծ ինչ գտնեմ, մի հատ տարի մեզ էլի։ Պիտի ոնց է ինչ այս է։ Օքեյ։ Բարև ձեզ։ Հայաստանը լրիվ։ Հələ ես չպետք է նայ վլոգի մեջ։ Չէ, լինելու ես, դու ես լինելու։ Լավ, ես որոշեցի մասնակցեմ այսօրվա վլոգին։ Դինամիկ է։ Աղջի ջան, դու լուսնից ես, ի՞նչ է։ Չես տեսնի ինչ է։ Բայց ի՞նչ տեսնում։ Այսօր որոշեցի մասնակցել զուտ նոր համար, որ լսեցի ինչ որ ուտելու թեմա կա։ Ինչ որ չելենջ են կազմակերպել, պիտի դե առաջին ով մտնի ինձ ուտելու բան առնի։ Մենակ ինձ չէ՞ դի։ Ուրեմն, մտնենք խանութ երեքս հերթով։ Ու իր համար կառնենք ամենասիրելի, մեր կարծիքով, խմիչք, սնեք ու ինչ որ բան, որը կասոցիացնենք իրար հետ։ Սնեքը լը հայերեն սա, կարող մարդ կա սնեքը չի դե ինչ է։ Չրտիչ, չի դա, ինչ ասեմ։ Գնացինք։ Հաջողություն։ Ուրեմն մենք գտնվում ենք Իկա Մաքսիում։ Այստեղ պիտի խոսայ։ Իմ համար էս նորություն էր, որ ասիկ դինամիկ է ընդհանրապես բարձրախոս։ Գնանք, տեսնենք ինչ ենք գնում։ Ուրեմն սկզբի համար զամբյուղ։ Ուրա կամերան, ժողովուրդ, զամբյուղ։ Ինչի հետ կասոցիացնենք իրար, սիրելի սնեք։ Այդ ասոցիացնելը դժվար է։ Անահիտին ինչի հետ կասոցիացնում ես գրքի։ Գիրք։ Գիրք։ Որտեղ է ստեղած գրքեր ընդհանրապես։ Գտնում ենք գիրք։ Եղբորս ուտելիք հետ ընդհանրապես կասոցիացնում вообще։ Ստեղած գրքերը։ Ուղղակի Անահիտը, չգիտեմ շվեդերենի հետ ինչպես է, ուստեղ մենակ շվեդերեն են գրքերը։ Բայց մոտիվացիա էր, հա, շվեդերեն, ահա։ Սովորելու։ Okay։ Pumpkin, cafe pumpkin spice։ Ես չգիտեմ ինքը ինչ գրքեր ունի, ինքը այնքան գրքեր ունի, որ ես դժվարությամբ պիտի գտնեմ, ու ստեղ սաղ շվեդերենով են։ Ես պիտի նայեմ գրքի տեսքին, yellow face։ Իմ դուրս էս եկավ։ Էս Անահիտի հետ ասոցիացնող ինչ որ իր, աղբորս ինչի հետ կասոցիացնեմ ընդհանրապես, ուտելիքի ու էլեկտրոնիկայի, իսկ էլեկտրոնիկայից ինչ կարելի է իրան առնել, ես չգիտեմ։ Ինչ որ էս խաղեր է։ Ես էս կամերան նկարել չսովորում այդպես է։ Այո, երևի էս։ Հələ նայենք ուրիշ ինչ կգտնենք, եթե ոչ ուրեմն էս։ Սնեքի պահով, ժողովուրդ, սնեքի պահով ու այդ խմիչքի պահով իմ կարծիքով ես իմ եղբորն ինչ էլ առնեմ, ինքը կսիրե։ Բոլորս տեղյակ ենք, ինքը ուտելիքի սիրահար է ու ինչ առնենք իրան տուր կու գա հաստատ։ Ինչի հետ ես իրան կասոցիացնեմ, ստեյքի։ Արի գտնենք ստեյքի միս։ Ստեյքը իր ամենասիրելի ուտելիքներից է։ Տեղյակ չեմ ստեյքի միսը որն է ընդհանրապես։ Ստեյքանման միս։ Միսերի բաժինն է մի հատ է։ Ինչ։ Էս ստեյքի միս, օ։ Ես չգիտեմ, էս ստեյքի միս է թե ոչ, բայց ստեյքի մսի նման է։ Ու ես Մարտունին ասոցիացնում եմ ստեյքի մսի հետ։ Ասոցիացումներից վերջացրինք, անցանք սնեքերի։ Անահիտի սիրելի խմիչքը ես կասեի սուրճ է։ Ինչու սուրճ, որովհետև սուրճ տեսականուց, որը կընտրենք Անահիտի համար։ Իմ կարծիքով ինքը կսիրի առանց sugar, cafe latte, no added sugar, իմ կարծիքով։ Վերցնում ենք էս որպես Անահիտի սիրելի խմիչք։ Հուսամ իմ ձենը ընդհանրապես լսվում է, որպես իմ եղբոր սիրելի խմիչք։ Իրականում համար Անահիտին ավելի հեշտ է ամեն ինչ գտնել, քան իմ հարազատ եղբորը։ Եթե իմ հիշողությունը չի դավաճանում, ինքը կսիրե Pepsi Max։ Բայց վերցնում ենք Pepsi Max։ Սնեքերից Անահիտին Twix կվերցնեմ իմ կարծիքով։ Անահիտին կվերցնեմ Bounty ու Twix։ Որ նաև էս տեսակը, որի մեջ շատ է։ Մարտունին որպես սնեք երևի Kinder։ Կվերցնենք էս տեսակի Kinder։ Սա իմ գնումները։ Վճարենք և դուրս գանք։ Այսպիսով ես վերջացրեցի իմ գնումները։ Կամերան փոխանցում ենք հաջորդին և սպասում։ Ջան, Հիմա գնում եմ ես, նախ հաղթահարում եմ իմ social, ինչ ասեմ, կոմպլեքսը մենակով նկարել հասարակական վայրում, նույն ինքը Իկա Մաքսիում, այսպես, շատ հեշտությամբ կընտրենք իմ ամուսնու սնեքը, բայց մինչ այդ թեմայի հետ կապ չունեցող գնում ունեմ ես, որն է մազերի hair protection spray-ը, որը այլ ժամանակ հարմար չէր լինելու ինձ առնել, եւ ես հիմա կօգտագործեմ այս մոմենտը եւ պետքա գտնել, որովհետեւ այստեղ շատ կան այդպիսի բաներ։ Նախ ամուսնու սնեքը, ավելի ճիշտ երկուսին էլ այստեղից կընտրեմ։ Չէ, լավ, եկեք կներեք, եկեք դուք մի տեսեք հիմա։ Ես կընտրեմ, դուք կտեսնեք։ Հետո բան, որը ասոցացնում եմ Ջուլիայի հետ եւ ամուսնուս հետ։ Ես կրկին միանամ եւ ասեմ, որ կտա ամուսնուս համար, կտա նաեւ Ջուլիայի համար, կարծում եմ, բան, որը ասոցացնում եմ։ Դուք չեք հավատա, թե չէ, թե հա։ Լավ, կմտածեմ։ Ես եկել եմ մեր սիրելի բաժին, սիրելի բաժիններից մեկը, մոմերի բաժին։ Եվ կարծում եմ կվերցնեմ մոմ Ջուլիայի համար, բան, որ ասոցացնում եմ, կմնա խմիչք։ Եվ վերջ։ Ես քանի այստեղ եմ, անում եմ նաև պետքական գնումներ։ Հիմա կվերցնեմ մալինա երեխայի համար, վերցրեցի կաշա, նաև երեխայի համար։ Ես չգիտեմ ինչքանով իմ այս վիդեոները իմ ամուսնու մոնտաժի միջոցով կհայտնվեն ձեր էկրաններին, բայց կտեսնեմ, կհայտնվեն թե ոչ։ Վերջ, սիրելիներ։ Առևտուրը արված է։ Հա, վայ, խոսում եմ եւ իմ միկրոֆոնը ինձ մոտ չի։ Գնամ տեսնեմ ինչպես է փոքրիկը մնացել եւ հիմա դուք կտեսնեք, թե ինչ է ընտրում մեզ համար իմ ամուսինը։ Մենք որտեղ ենք կանգնած։ Ահա, ես կտա, գնացինք, վերջ։ Բալույս։ Սակ ծանոթ տեսանք, բայց ես մինչև մի չեմ ջոգե, թե ինչ ես կուզեն, ես այս challenge-ի օրենքները չջոգի։ Լավ, եկեք մի այսպես բան առնենք, մի այսպես բան առնենք, սիգար շարժ սնեք։ Հետո ցույց կտամ։ Միշտ ինչեր, երկու հատ խմիչք պիտի առնեմ, ինչ-որ բան, որը կասոցացնում իրանց հետ։ Ինչ կասոցացնում, вообще գաղափար չունեմ։ Ինչ է, այ ջան։ Ես էս երկուսի պես դանդալոս չեմ, այնտեղ տեսակ է շատ արագ, գնաց ինչ տեսակ, որ բանը չտեսակ։ 5 րոպե տևեց։ 5 րոպեում ես գտա ու առա այն ինչ որ ինձ էր պետք։ Այն ինչ որ ես պիտի ուտեմ։ Դե լավ, հասնենք տուն, ցույց տամ ինչ է։ Չգիտե խանութն է, ուրից առանք։ Տուն, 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 տուն։ Հասանք տուն ու այս աղջիկները բացատրեցին, որ օրենք սխալ եմ ես հասկացել, ու որ պետք էր առնել բան։ Պետք էր, ինչ էր պետք առնել։ Լավ, սպասեք։ Մենք արդեն տանն ենք եւ հիմա եկել է ժամը։ Հələ մի հատ նորմալ բացատրեք ինձ, ինչ էր պետք ենել։ Ուրեմն, մենք պիտի բերենք իրար ամեն մեկս երկուսին։ Այսինքն ես Անահիտին ու Մարտունին պիտի առնեի իրանց սիրելի ըմպելիքը, իրանց սիրելի սնեքը եւ ինչ որ մի իր, ուտելի կամ իր, որը ասոցացնում ենք միմյանց հետ։ Ինչ ես առել դու։ Ես առել եմ խմիչք, ամեն մեկին մի հատ։ Սիրելի, դա պրոստ խմիչք։ Երևի սիրելի։ Ես կամ ապագա սիրելի քոնը։ Ես առել եմ ինչ որ բան, որը կասոցացնեմ ձեր հետ ու առողջ սնեք։ Առողջ սնեքի մասին խոսք չի եղել։ Ես առողջ բառ եմ մտեղ լսել։ Մի խոսքով, unboxing։ Սկսե նայեմ լի ինչ ես բերենցի ուտելու։ Երևի սկզբից ինչ-որ մեկին ես։ Okay, Մարտունի սիրելի խմիչքը։ Ես պես բան կհիշեի իրականում։ Pepsi Max։ Ճիշտ է։ Pepsi Max-ը կսիրե, չէ՞։ Անեցի դիմաց խալաձենիկ էլի։ Մարտունի սիրելի սնեքը։ Արա հա, հա, բայց սիրելի չէ դե ախպեր, բայց չի։ Սիրելիդ ո՞րն էր։ Ինչ որ մի բան, որ ասոցացնում է Մարտունի հետ։ Արա ստեյք, ախպեր, ստեյք։ Հələ նայեմ հələ։ Հա, անտրեկոտ։ Չէ լավ, էս արի թողնենք էկուցվա։ Ինչ որ մի խմիչք, արի, որը իմ կարծիքով Անահիտը սիրում է։ Կոֆե։ Մամա, իհարկե սիրում եմ, իհարկե սիրում եմ։ Առանց Ու հենց դա կաֆե եմ լատե սիրում։ ու առանց sugar։ Անարտաշես։ Անահիտի իմ կարծիքով սիրելի սնեքերը։ Oh my։ Մի ժամանակ Bounty կհիշեի, հետո համեկ կհիշեի որ բանը, Sneak Twix։ Ճիշտ է։ Ձովա երկուսն է վերցրի։ Thank you. Բայց ո՞րն էի վերջո։ Երկուսն է։ Thank you. Ինչ որ մի իր, որը ասոցացնում եմ Անահիտի հետ, հələ գուշակեք ինչ է։ Բլոկնոտ։ Սպասե, սպասե, հա, դες գիրք ինչ որ։ Գիրք է առը, մալաձեց, հես ինձի։ Հենց Նոթրե Դամը բռնեմ, էս կսկսեմ։ Ան։ Ասեց նա եւ դեռ չի սկսել Նոթրե Դամը, պետքա սկսած լիներ 2 օր առաջվանից։ դու խմիչքից սկսեցիր։ Սիրելի խմիչք։ Բայց ջուր։ Առաջի անգամ տեսնում։ Սիրելի խմիչք, որ ես տեսեմ առաջի անգամ Summer Edition։ Առաջի անգամ։ Էդ քո ապագա սիրելի խմիչքը դե։ Սիրելի ինչ էր մյուսը։ Սիրելի snack, որ էս իմ մոտ առողջ snack-ն էր, չէ՞։ Առողջ snack։ Էս քեզ պրոտեին բար։ Իրականում ես էլ առաջի անգամ կտեսնեմ։ Իրականում ես էս առաջի անգամ կտեսնեմ, բայց այս goodies-ը, այս ջելեները իրանք համով են։ Так что հնարավոր է դառնա սիրել։ Հետո սիրելի մյուս ինչ էր։ Սիրելի բան, որ ասոցիացնում եմ։ Բան չէ, պրոստ ինչ որ իր, որը ասոցիացնում։ Ինչ որ իր, որը ասոցիացնում եմ։ Իմ հետ։ Իմ հետ։ Բայց էս ինչ է։ Lickety lips. Պրդի։ Ռոսպերի։ Սեմ ինչը կասոցիացնեմ։ Ջուլիան շատ կսիրես, էս ինչ որ անհասկանալի բան էր, որ ոչ գիտես ուտելու է, ոչ գիտես ցանելու է։ Ու ինքս ես կվերցնեմ, ինքը սիրով հավեսով կուտե։ Էդ իմ համար տես ասոցիացնում կը քեզի, էլի։ Հələ բաց նայենք raspberry տեսա, որ ինչ խչերնենք, բի ուտելու է, խմելու։ Ուտելու է, вообще կծպնելու է։ Կարող է դուխի երալ։ Հələ դուր, դուր հələ։ Բանից ինչ դուրս եկա։ Հələ լավն է։ Էս ինչ էր։ Ահա, Ջուլիա, քեզնից պրծանք։ Անահիտ, քո սիրելի խմիչքդ։ Ժողովուրդ։ Տոնայտ։ Արդարությունից ելնելով ասեմ, նույնն է։ Ու ինքն առաջի անգամ կտեսնիսիք։ Մի լացան, չլացես։ Շատ եմ սիրում։ Դե լավ, մի լաց։ Հուզվեցի անգամ։ Սուրից ավելի լավ նվերներ է դու կստանաս օրից։ Առողջ snack։ Oh my. Մի ասա նույնը արե։ Այսօր ես հետ սորից փորձել եմ խազի թափել եմ, կեսը զիբիլի մեջ ես գնա։ Ասում։ Ես չէի ուզեցի, բայց այդ զիբիլի միջից եմ անել։ Չես թափեք, ուտայր ես կուտեի։ Մի հատ խազի այսօր։ Կեսը թափել եմ, զիբիլից անել։ Եվ մնաց վերջինը, ինչ որ բան, որի հետ ես քեզի կասոցիացնեմ։ Լուրջ։ Չգիտեմ, ես դե գիշեմ, որ դու կսիրես դու։ Գիտեք ինչի համար կասոցիացնեմ, որովհետև ինքը իրականում ինչ է, ինքը չիպսը վրան շոկոլադ։ Անհամ բան է, բայց ես միշտ գիշեմ, որ Ջուլիան կսե, Ջուլիան չէ, Անահիտը կսե, թե եկեք կդուրից առնենք ուտենք։ Դու ես չեմ սա вообще։ Հա դու ես, ուրեմն ցիկու գտե-ան։ Ժողովուրդ, իրանք շատ շոկոլադապատ չիպսեր են, որոնք շատ համով են։ Իրականում ճիշտ է։ Ես փորձել եմ ու միշտ իրանց ռեկոմենդացիա եմ երը։ Ու այսօրվա օրոք մարդուն Անահիտին կասոցիացնել չիպսերի հետ։ Դու ճիշտ ես գոնե օրենքները հասկացել։ Կեսը հա, կեսը չէ։ Ուրեմն սկսենք, ումից սկսենք, Ջուլիայից։ Ուրեմն խմիչքը։ Ուշադրություն։ Համարյա, համարյա ջուր էլի։ Հաջորդը։ Հաջորդը։ Դու էլ հաջորդը սպասի։ Սիրելի snack, հա, եւ հաջորդը, որ ասոցիացնում եմ Ջուլիայի հետ։ Ես այդ snack-ը շատ Մամ։ Այս գիտեմ ուտելու բան է։ Այս ժամանակին շատ կուտեի, կներես։ Այս ժամանակին շատ կուտեի, հիմա թարգել եմ։ Ну, բայց ճիշտ է, որովհետև ժամանակին սիրել եմ ես իրան։ Ես էլ շատ կխմեմ, ի դեպ։ Իսկ ինչի մոմ, որովհետև իմ սենյակս մի երևի կա 20 հատ մոմ, ու հեչ մեկը վառած չէ։ Տարբեր հոտերի։ Good. Good, good. Հիմա անցնենք ամուսնուս։ Խմիչքը։ Ուրա! Ասիկ ինչ է вообще։ Ես բացատրեմ։ Դու դրա այդ մյուս համն էիր սիրում, այդ համը չկար։ Ճիշտ է, ես էլ եմ լոգիկա բառը։ Ես ասեցի, հա լավ, դե կարող է սիրելի դառնա։ Հիմա snack-ը։ Ուշադրություն։ Այո, նույն բանը։ Էկզոտիկ կլաս։ Տես կլասը տեսա, ասեցի կարող է։ Եվ հաջորդը, որ ասոցիացնում եմ, սա իրականում ես առաջին անգամ եմ այս սրան տեսնում։ Բայց Սրան այսին ինչ։ Չէ, ես ինչ որ արել եմ։ Բայց հավես չունեի երկար ման գալու։ Ասեցի, ես էս բայց ասոցիացնում եմ։ Ու առա։ Ուշադրություն։ Այս ինչ է։ Այս ինչ կենդանի է вообще։ Ասենք, բայց շունչի։ Շունչի, ուրիշ չէ, բայց ասենք։ Ուրեմն ով հաղթեց, այդ կորոշե հանդիսատեսը, հանդիսատեսը չէ, հեռուստադիտողը։ Հələ թող ինքը խոսա։ Ասա։ Արտաշես, ասա, ձեր կարծիք ով հաղթեց։ Ով հաղթեց։ Պապան հաղթեց։ 100% ես եմ կրել։ Ջուլիա լանջն է։ Ամ բացես։ Ձերս միկրոֆոնն էլի պրոստը։ Այս երգը ուզում եմ նվիրել բոլոր Սիրահարներին։ Սիրահարներին։ Հələ բայց ինչ էր։ Այս հաստատ, բայց ուտելու էր։ Բայց լավն էր, է։ Հաջողություն։ Տեսնում ենք վաղը։ Վաղը ինչ ենք սարքելու, տուրելը։ Էս վաղը սարքելու ենք իմ ռեցեպտով։ Դու ես սուրով յոլա գնա։ Ճիշտ է, կոմենտ գրեք, ինչ տիպի վլոգներ կուզեք։ Մենք կփորձենք իրեք հատը ընտրել ձեր գրած։ Ձեր գրած մեկից կավելացնենք մաքսիմում, էլի, կավելացնենք ևս երկուսը։ Ես համոզված եմ, 10, ուրեմն 20-րդ վլոգը մեր կհավաքի 1000 պրոսմոտր։ Չի։ Մյուս տարվա 20-րդ, էլի։ Շնորհակալություն, հաջողություն։ Արի։